Աննախադեպ մատչելի գներ Ֆայնո, սմարթֆոններ սկսած 29900 դրամից, պլանշետներ սկսած 39900 դրամից եւ ուշադրություն 15 դյույմ անկյունագծով Lenovo նոութբուքեր սկսած 149900 դրամից։ Բոլոր գները գործում են նաեւ ապառիկի դեպքում։ Ֆայն, որակյալ սարքեր, հաճելի գնումներ։ Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ եւ ուրախ լինեք։ Պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին եւ վայելեք երեկոն։ Դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից։ Grill Express, հյուրերը գոհ են, դուք երջանիկ։ Բոլորի սիրելի հանդիսատեսելի հեռուստատիտող եւ սիրելի հյուրեր։ Ես եկեք ներկայացնեմ մեր հյուրերին, իսկ դուք բարձր ծափարեք, որովհետեւ շատ աղանդավոր մարդիկ ունենք այսօր հյուր, եւ այսպես ազգային օպերա եւ բալետի թատրոնի գլխավոր մենակատար պրիմա բալերինա Աննա Կոստանյան։ Բարի երեկո, Աննա, ինչպե՞ս եք։ Բարի երեկո, հիանալի։ Առաջին անգամ եք մեզ մոտ հյուր եւ այսպես տիտղոսներ որ կարծում եմ արդեն հպարտանում եմ, որ այսպիսի մարդ կա տաղանդավոր եւ նա մեր հյուրն է։ Աննա ջան, պրիմա բալերինա, խնդրում եմ կպատմեք կարճ այդ ճանապարհի մասին բարդ, որ դուք անցել եք եւ ինչպես եղավ, որ դուք եք կոչվում պրիմա բալերինա։ Երևի թե անհնար կլինի կարճ պատմել այդ պատմության մասին, սակայն կարող եմ ասել, որ պրիման երևի հենց իր նշանակությունով առաջինն է հանդես գալիս, մենակատար որպես։ Առանց ֆիլտրը մենք բոլորս գիտենք պրիմա, բայց պրիման իրական նշանակում է առաջինը։ Առաջինը է։ Ահա։ Դուք գիտեմ, որ նայեք երկար ժամանակ ապրել եք արտասահմանում։ Այո։ Որտեղ։ Իսրայելում։ Իսրայելում։ Եվ զբաղվում եք բալետով էլ Իսրայելում։ Իսկ հիմա այստեղ կոնկրետ որ բալետներն են հիմա բեմադրված, որտեղ եք մասնակցում։ Ազգային օպերայի թատրոնում միայն ապրում եմ այնտեղ։ Տարբեր բալետներ ունենք, դասական եւ մոդեռն, նեոկլասիկ։ Թվարկեմ Սպարտակ, Դոն Կիխոտ, Գայանե։ Դուք բոլորը մասնակցում եք։ Այո։ Գայանեում ես գիտեմ, որ դուք Գայանեի հենց դերակատարն եք։ Ճիշտ է։ Եկեք ծափարենք։ Շնորհակալություն։ Իմիջիայլոց երբ կա, երբ ունենք մենք Գայանե բալետը, որ կարող են գալ եւ դիտել։ Ամսի 8-ին կարող եք գալ։ Ցանկացած ամսի 8-ին, երբ։ Ոչ։ Փետրվարի։ Փետրվարի 8-ին, ահա, շատ լավ։ Կարող են մարդիկ տոմս գնել եւ գալ։ Այո, այո։ Դուք, քանի որ ինձ թվում է փոքր ժամանակվանից եք ապրում։ 6 տարեկանից։ 6 տարեկանից։ Այսինքն ամբողջ հասուն կյանք եւ մանկությունը անցկացել եք բեմում բալետ ապրելով, շատ լավ կիմանաք այս հարցի պատասխանը։ Արդյոք ինչ կա, որ պետք է փոխել, որպեսզի Հայաստանի բալետը, հայկական բալետը շատ ավելի զարգանա։ Վերաբերմունքը բալետի նկատմամբ։ Վերաբերմունքը մարդկանց բալետի նկատմամբ։ Այո, ավելի լուրջ։ Եվ կոնկրետ երևի տղաների տրիկոյի, հա։ Չէ։ Այ օրինակ դուք քանի անգամ եք հաճախել տեսել։ Հաշվով չեմ կարող ասել մի քանի անգամ։ Ձեր թվար բալետներից 3 հատին եմ հաճախել։ Դուք 2 հատ ասիկ, չէ։ 3 հատ ասեցի։ Մի խոսքով, որպեսզի զարգանա արվեստը, պետքա վերաբերմունքը փոխել արվեստի նկատմամբ եւ դրան ընդունել որպես արվեստ իրոք։ Որպես բարձր արվեստ։ Որպես բարձր արվեստ։ Իսկ ձեզ որպես բարձր արվեստի ներկայացուցիչ բարձր ծափարում ենք։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Մենք ցանկանում ենք աշխարհի շատ բեմերում ներկայացնեք մեզ եւ ձեզ եւ լինեք այսպես տաղանդավոր։ Շնորհակալություն, Աննա Կոստանյաններ մեզ մոտ հյուր։ Անցնում ենք առաջ։ Հայաստանի Հանրապետության ձմեռային օլիմպիական հավաքականն է այստեղ։ Ձեր ծափարությունները բարձր։ Սոչի 2014 փետրվարի 7-ին բոլորս էլ գիտենք, Գալստյան Կատյա Դաուկավասկ։ Բարձր ծափարեք, ես թվեմ։ Լեռնադահուկային սպորտի Հայաստանի Հանրապետության ավագ մարզիչ Սերյան Հարությունյան։
Հայաստանյան հավաքականի ավակ մարզիչ Սարգսյան Սլավիկ։ Բարի երեկո, ինչպես եք։ Բարև ձեզ, լավ եմ։ Լավ եք։ Ինչպես եք պատրաստում եւ արդյոք արդեն պատրաստ եք մեկնել Սոչի։ Արդեն նախնական փուլը ավարտվել է եւ ամսու 30-ին մեկնելու ենք Սոչի։ Ամսու 7-ին, փետրվարի 7-ին միշտ գիտեք բացումն է օլիմպիական խաղերին։ Գիտենք։ Եվ արդեն մասնակցում մրցումներին։ Շատ լավ։ Ինչպես են անցել մարզումները, արդյոք ինչ-որ բանի պակաս եղել է, ինչի հույսեր ունեն, կարող եք այսպես մի հատ ամփոփել։ Չէ, ոչ մի բանի պակաս չունենք, մեր ֆեդերացիան ամեն ինչ ծախսել, ամեն ինչ հոգացել է, որովհետեւ մարզիկները կարողանան լավ մասնակցել այդ խոշոր միջոցառմանը։ Իսկ ինչպես են մարզվում մեր մարզիկները, որտեղ են մարզվում։ Մեր մարզիկները ասեն, որ առաջի ծույն են ասում, հոկտեմբեր ամսվանից մեկնում են Ֆինլանդիա։ Ֆինլանդիայում այնտեղ ուսումնամարզական հավաքներ են անցկացվել եւ մասնակցել են մի շարք միջազգային մրցումների վարկանիշային, որը վարկանիշ էին, դրանով են վարկանիշ ձեռբերել եւ հիմա էլ արդեն ունեն վարկանիշ մասնակցելու օլիմպիական խաղերին։ Իսկ ամառը ինչով եք զբաղվում։ Ամառը զբաղվում ենք անվավոր թաղուկներով։ Ինչով։ Անվավոր թաղուկներ է, կալոսներով թաղուկներ են։ Կալոսներով դա։ Կալոսներով ասեք որ գիտենակալ։ Բայց էլի սարից եք իշ, նո։ Չէ, մերը սարից իշտեն չկա։ Մերը ուղիղ ճանապարհից եմ քշել։ Ուղիղ ճանապարհ։ Անցած օլիմպիական խաղերին, երբ որ Վանկուվերում էր անցկացվում, մենք ինչ նվաճումներ ունեցանք։ Մենք Վանկուվերի խաղերին, ինչպես գիտեք, մասնակցել ենք 2 հոգով, մի տղա եւ աղջիկ։ Հիմա առաջ խաղացում կա արդեն 2 տղա, մի աղջկանով ենք մասնակցելու։ Վանկուվերում մի հատ աղջիկ գրավել էր Սերգեյ Միքայելյանը, որը հիմա արդեն լավ մարզավիճակում է, այնտեղ էր Վանկուվերում բարձր արդյունք էր ցույց տվել միջին։ Որտեղ էր գրավել։ 62-րդ տեղը։ 50 հոգի են եղել, բայց 125 հոգից։ 125 հոգից, հա։ Այո։ Հասկացա, հիմա առաջ խաղացում ունենք, ասեք 2 աղջիկ։ Այո, անպայման։ Անպայման ունենք առաջ խաղացում։ Շատ լավ, չէ, ես չեմ էլ կասկածում, եթե Ֆինլանդիայի մարզվում ենք, շատ ինձ թվում է լավ պետք է լինի, եթե չհաղթենք Սոչին է ինչ-որ մեր տունը նույն ժամանակատարածը շրջանում ենք գտնվում Սոչիում, ինչ-որ Հայաստանը, այնպես որ Սոչիում հույս ունենք, որ ավելի բարձր արդյունքներ ցույց տանք։ Ես էլ, մենք էլ բոլորը շատ մեծ հույս ենք եւ նաեւ ցանկանում ենք, որ այդպես էլ լինի։ Այսպես ասեմ, Աստված չանի, եթե հանգարց ինչ-որ մի բանի էլ չարժանանանք, մրցանակի մեկը քյարա մնում Ֆինլանդիան ամեն դեպքում։ Չէ, Ֆինլանդիան արդեն վերջացվել է, Սոչի են գնում։ Չէ, Սոչին էլ, այսպես ասեմ, Սոչին էլ։ Լավ, մենակ այս սպորտաձևն ենք ներկայացնում ենք այս անգամ։ Մենք ներկայացնում ենք թաղուկավազք եւ լեռնադահուկ։ Մեր լեռնադահուկի ավակ մարզիչը Սեյրանը նստած է։ Եկեք ողջունենք ավակ մարզչին։ Ձեր գնահատականն ենք խնդրում թիմի պատրաստվածության մասին, ինչպես եք համարում։ Թիմ ասելով ընդամենը մեկ մարզիկ է, նա լավ պատրաստ է։ Առաջ խաղացում ունենք։ Այս պահին էլ մասնակցում է մրցումներին, 3 ստարտ ունի։ Կվերջացնի ամսի 3-ին եւ կգա մի անգամից Սոչի։ Կգա որտեղ կվերջացնի։ Ամերիկայում։ Հասկացա։ Շատ լավ, ուզում եմ եկել Կատյայի հետ խոսել։ Ձեր անունը Կատյա է, իսկական։ Այո։ Զգացել եք, որ ռուսները ուժեղ են երևի, բան, ռուսական անուն եք դրել։ Կատյա ջան, լավ, լարվում եք, ինչ տենց զգացողություններ ունեք, էլի։ Մի փոքր լարվում ենք, բայց դա անցողիկ է եւ պետք է մրցման ստարտից առաջ պետք է մարտական տրամադրվել, որ կարողանալ հաղթահարել տրվել տարածությունը։ Իհարկե, ամեն ոնց որ սպորտսմենի երազանքն է, չէ՞, օլիմպիական խաղերի մասնակցել։ Դուք ունեցել եք այս երազանքը։ Այո, ես ունեցել եմ երազանքը եւ արդեն կատարվում է երազանքը։ Արդեն կատարում։ Լավ, դուք ինչպես եք գնահատում։ Օրինակ, երևի հետաքրքրվել եք, թե ինչպես են ուրիշ թմերում մարզվում, ինչ պայմաններում։ Ես օրինակ չգիտեմ մեր պայմանները ինչպես են։ Հավասար եք մարզվել, թե ես շատ եմ հարցել մեր չեմպիոններից, ովքեր չեմպիոն են դառնում, բայց պայմանները իրոք վատ պայմաններում են մարզվել։ Դուք հավասար մարզվել եք, հավասար եք գնահատում ուժերը որ կան։ Հավասար չեմ գնահատում, բայց ինձ թվում է, որ իմ մարզվածն էլ շատ լավ։ Լավ, մի քիչ ուրիշ ձև հարցնամ։ Դահուկ ունեք։ Այո։ Շատ լավ։ Լավ, սա կատակ էր, ես գիտեմ որ ունեք, գիտեմ որ շատ լավ մարզված եք եւ
Ամեն անգամ, երբ այսպիսի առիթ է լինում, որովհետեւ մեր դրոշը բարձրանա ուրիշ երկրում եւ մեր հիմնը հնչի, մենք այստեղ բոլորս փշակաղում ենք, բոլորս հպարտանում ենք։ Իսկ միակ մարդիկ, ովքեր ունեն այդ շանսը մեր դրոշը բարձրացնել, դա ձեր նման տաղանդավոր մարզիկներն են։ Եկեք բարձր ծափարենք մեր սպորտսմեններին։ Անցնենք առաջ, մենք էլի ունենք հյուրեր։ Մարդիկ, ովքեր սիրում են լավ սնվել, ինձ թվում է շատ ծանոթ կլինեն այս անվանը։ Մի խոսքով Original Buffalo Wings Հայաստանում։ Բարի երեկո, ձեզ։ Buffalo Wings շատերն են լսել դրա մասին, բայց ասենք, չգիտեմ, քչերն են կարող էլ առիթ ունեցել, փորձեն։ Ինչպես ծագեց այդ միտքը, որպեսզի մենք ունենանք այդ տեսակի սնունդ Հայաստանում։ Քչերը ասելով Հայաստանում դեռ ոչ մեկ չի համտեսել։ Հայաստանում հա, բայց հայերը այո, ոնց որ ուզում եմ ասել տեղյակ են։ Հայերը այո, արդեն տեղյակ են, մենք արդեն բացվել ենք ամսի 1-ից։ Ահա։ Ինքը նորություն է Հայաստանում, Երևանում։ Ներկայացնում ենք յուրահատուկ սոուսներ, որոնք ներկրվում են հենց անմիջապես ԱՄՆ-ից։ Այսինքն մարդիկ, ովքեր չգիտեն ինչա Buffalo Wings-ը կամ կասկածում են, կարող եք ներկայացնել ինչա դա եւ ինչու՞ն է դրա նորությունը։ Buffalo Wings-ը ներկայացնում է իրենից հավի թևիկներ, կապակված հենց սոուսների մեջ, անմիջապես։ Իսկ այդ հավի թևիկները էլի Ամերիկայից դեպորտ արած։ Չէ, տեղականը, ճիշտ ասած։ Հա, մեր հավերին սիրում են, մենք ինձ չի որ։ Իսկ սոուսները, որոնք որ ոնց որ տարբերում են այդ ամեն ինչ, որովհետև հավի թևիկ մենք կարող ենք գնել գյուղ, փոքել։ Սոուսները յուրահատուկ են, նորից ասեմ, իրանք լինում են կծու սոուս ու կծվի տարբեր աստիճանի սոուսներ։ Այդ որն է կծվի տարբեր աստիճան։ Այսինքն մեղմ կծու կամ չափից կծու։ Այսինքն եթե շատ հաճախորդի նախընտրության։ Հա, շատ կծու էլ ունեք։ Շատ կծու։ Շատ լավ, եւ խնդրում եմ ասել Buffalo Wings դա ինչ-որ տեղ է, որտեղ պետք է գանք, թե առաքում։ Չէ, Buffalo Wings-ը գտնվում Մատերյան 19 հասցեում, հյուսային պողոտայի հարևանությամբ։ Շատ լավ, իսկ էլ ինչեր կան բացի հավի թևիկներից։ Բացի հավի թևիկներից ունենք նաև եվրոպական խոհանոցի պաստաներ, աղցաններ, ստեյքեր։ Շատ լավ, իսկ հայկական հավի թևիկները ամերիկյան հավի թևիկներից ինչով են տարբերվում։ Ասում են որ մազոտ է։ Ավելի ուժեղ են, մուսկուլով։ Մուսկուլով, հա, մսոտ կամ։ Լավ, ինձ թվում է սնունդի մասին երկար խոսալ անիմաց է դառնում, որովհետև դա պետք է գնալ ու փորձել։ Ես խորհուրդ եմ տալիս, որովհետև ես ինքս փորձել եմ շատ համեղ է եւ ուզեցել եմ ինչ-որ այդպիսի բան լինի Հայաստանում։ Դուք էլ ինձ թվում է խորհուրդ արդեն հասկացանք, որ խորհուրդ եք տալիս մարդիկ կան փորձեն։ Եվս մեկ անգամ խնդրում եմ հասցեն հիշեցրեք։ Տերյան 19։ Տերյան 19, դուք ինքներդ սիրում եք Buffalo Wings։ Իհարկե։ Եվ դա ստիպեց ձեզ, որ ինչու սրանից չունենանք նաեւ Հայաստանում։ Միանշանակ։ Այո։ Սրտանց է կարը մի խոսք։ Սրտանց։ Ծափարում ենք Buffalo Wings-ին եւ այն մարկանց, ովքեր սա իրականացեցին Հայաստանում, շնորհակալություն շատ։ Ասում ենք առաջ եւ արդեն ծափարում ենք մուլտիվիտամիններին, դիմավորեք Վաչե եւ Արմուր։ Բարի երեկո, բարի երեկո։ Բարի երեկո։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի հանդիսատես, այսօր ես եմ իմ օգնականները, ձեզ կներկայացնենք շատ ծիծաղալու մուլտիվիտամիններ, դե ինչ օգնական հայտարարի։ Դե սկսում ենք մեր մուլտիների շարքը եւ այսպես առաջին մուլտիվիտամին ուրեմն պատկերացրեք դեպք անասնաբուժի մոտ։ Բարև ձեզ։ Բարև քուրիկ ջան։ Բանը Վիցիրինյանը դուք եք։ Վիցիրինյան չէ, վիցիրինար։ Վիցիրինյան ջան, այս շունիկից պրոշները շուտ պետքա բան անել, փչել, բոտեքս անել։ Ինչի համար։ Դե դոշերը սիլիկոն են կարը, հետը չի բռնում։ Լավ, վերեք անեմ, լավ։ Հաջորդ մուլտիվիտամինը հենց այդպես էլ կոչվում է, մուլտիվիտամին։ Ընկեր ջան, մի քիչ կամած ոտերս տրորեցի։ Ու էլ կամած որ չընկնես ոտից տակ, մի քիչ ուշադիր եղի։ Ախպեր ջան, փոխանակ մի հատ ասես կներես ոտդ որ տրորել է, մի հատ ես։ Ես քեզ խի պետք է ասեմ կներես, ասում եմ ուշադիր եղի։ Ախպեր ջան, ցավը տանեմ։ Դու ուշադիր եղի։ Սրանից հետո ասում եմ ուշադիր կներես։ Տղեկ ինչ եք անում իա։ Ինչը։ Մտ հանգստացեք, ժողովուրդը մեզ է նայում։ Նորից սկսում ենք։ Լավ։ Ոտերը դու ուշադիր եղի։
Հաջորդ իրավիճակը պատկերացրեք դեպք տաքսու մեջ։ Արդ ձեզ ազատ եք։ Նստեք։ Ուր են գնում։ Գնանք Երևան էլի։ Արա ջան, կարող գիտես սաղ կյանքս տաքսի եմ։ Ինչ ես եղել։ Ինչ ես եղել։ Մետից ասա։ Շատ գծի մեջ գազել ես քշեք կամ Վրաստանից ավտո ես վրեք կամ առաքիչ։ Ախպերս մենք իրար որտեղից ենք ճանաչում, մենք ես։ Շարունակում ենք։ Ուրեմն բոլորս էլ գիտենք Ֆորմուլա 1 ավտոմրցաշարերի մասին եւ պատկերացրեք այնտեղ մասնակցություն ունի նաեւ մեր Հայաստանի հավաքականը։ Եվ այսպես դուք տեսնում եք, ահա Գերմանիայի բոլիտը մտնում է պիտ ստոպ, մոտենում է ավտոսերվիսին եւ ահա տեսեք դե փոխվել են ակերը, հասարակությունները վերացնում են, լիստում են եւ ահա գնաց 8 վայրկյան, դա բավականին շատ է, ահա գալիս է Իտալիայի բոլիտը, իտալական վարորդը, իտալացի վարորդը մոտենում է եւ ահա տեսեք, քանի վայրկյան կտևի նրա սպասարկումը եւ մոտենում է այժմ մեր հայ վարորդը, մեր հայկական բոլիտն է մոտենում, պիտ ստոպ։ Օր ախպերս ես իշքան գործ կանելու մերրեմ կյանքի։ Արեսի թող մի օր մնա մոտս քանդեմ տենամ ինչի ծատ հարսի պես է լիքա ավտոն եմ ախպեր ջան։ Շարունակում ենք հաջորդ իրավիճակ ուրեմն պատկերացրեք դեպք Զվարթնոց օդանավակայանում, որտեղից էլ ճանապարհում ենք մեր օլիմպիական մարզիկներին դեպի Սոչի։ Տղեկ ջան, ցավները տանեմ, հեսա մեր մարզիկները գալիս են, ճանապարհում ենք Սոչի, ցավներ տանեմ, գործիքները բաս աղ, երաշունը սաղ օքեյ է, չէ, դե գիտեք ախպեր, մեր օքել ծայման սպորտի մեջ ոնց կան, էլի, ցավները տանեմ, եղավ, մատ համապատասխան ձևով տղեկի մատ ադուշի ճանապարհում ենք Սոչ, եղավ, հենայի կան, դավայ, սկսեցի, գրած ծուր։ Շատ ասում ուսիներ այսքան հենց ես էտեր մերը բոլի վաչը և արուշը։ Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ և ուրախ լինեք, պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին և վայելեք երեկոն, դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից։ Grill Express, հյուրերը գոհ են, դուք երջանիկ։ Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Ուշադրություն փոքր և միջին ընկերություններին Fastnet-ն առաջարկում է հատուկ կորպորատիվ փաթեթներ ինտերնետի և միջազգային հեռախոսակապի համար 547320։ Միացեք Fastnet ինտերնետին և ապահովեք ձեր ընկերության անխափան օնլայն աշխատանքը։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Շնորհակալություն, իսկ մենք շարունակում ենք հաջորդ համարը պատկերացրեք ինչ-որ մի մարզիկ փորձում է ստանալ օլիմպիադա մեկնելու վարկանիշ։ Դիմավորեք Վաչեին եւ Գորին։ Բարև ձեզ։ Ես բանը, ուզում եմ էլի մեկնեմ օլիմպիադա, կլնի ես տես տարի գնամ։ Մի րոպե, տղա ջան, քեզ հիշեցի ես։ Դու անցած անգամ Կանադայում Վանկուվերի օլիմպիական խաղերին խայտարակ արեցիր մեր երկիրը, էլի ես ուզում գնաս։ Չէ, ես խայտարակ չեմ արել, ինչ եմ արել։ Տղա ջան, անցած անգամ որ ասացիր կգնամ օլիմպիական խաղերին ոսկի մեդալով հետ կգամ։ Ուր է այդ ոսկի մեդալը։ Ինչ եղավ։ Բանը, պրոստը վերջի տեղը բռնեցի։ Եզակից ինչի վերջինը հատեցիր։ Դե բանը, ճիշտ ասած առանց դահուկների դժվար է մի քիչ։ Բայց մենք ես դահուկ էինք հատկացրել, չէ։ Հա, որ հետ եկա, հատկացրեցիք գլխիս։ Տղա ջան, դահուկ դարձել ես քեզ լոզունգ։ Մարզիկի համար կապ չունի դահուկ կա թե չէ։ Դու տեսել ես Արսեն Ջուլֆալակյանը առանց դահուկ ինչ էր անում։ Տեսել ես Յուրիա Մովսիսյանը ինչ էր անում առանց դահուկ, տղա ջան։
Հա, բայց իրանց մոտ գոնե ցուրտ չի։ Ադյալով մի քիչ դժվար է սարից իջնելը։ Տղա ջան, ինչ ադյալ։ Դե ցուրտ էր ադյալ էի գցել։ Բարյանդ մեջ ինչի էին դոպինգ հայտնաբերել։ Դե ասեցի գոնե մի բանով տարբերվեմ։ Հետո որ տղեկը հյուրասիրեցին չկարացա հրաժարվում էլի։ Լավ ընդունել էր, ինչի վերջինը հատեցիր եզրագիծը։ Որ չընդունեի вообще չէի հասնի։ Տղա ջան, Վանկուվեր, Կանադա։ Ինչ էր օլիմպիական խաղերին 3 օր ուշ հասել։ Դե բանը ասեցի մի քիչ հեռու վերցնեմ հոթելը, որ բանը փող մնա էլի ձեռս։ Որտեղ էիր վերցրել։ Ստե Չարբախ մի հատ մոտ։ Տղա ջան, հիմա քեզ ոնց վարկանիշ տանք, որ գնաս էլի խայտարական ես մեր երկիրը, դու ընդհանրապես ոչի բան չես կարող, դու սպորտաձևերն չես տարբերում։ Ես սաղ սովորել եմ, սաղ կարամ արդեն, հա, պարապել եմ լրիվ։ Տարբերում ես սպորտաձևերը։ Հա, տարբերում եմ։ Հիմա որ ցույց տանք, կարող ես ասել։ Հա, ոչ չէ, կարամ։ Դա մտնեսի վերջին շանսն են քեզ տալի։ Հիմա ասես ի սպորտաձևը։ Էսի բանը աղքատների դահուկ։ Այսինքն դե փողը մի հատին նայերիք է էլի, միթայն է։ Դա սնոուբորդը մի հատ հաջորդը նայ, հա։ Հաջորդը ուրիշ աղջկան տանում է գցի, հա, օգնելը։ Տանում է գցի զիբիլը։ Մյուսը ուշադիր նայ, տղա ջան։ Հաստատ գցում է զիբիլը։ Այդ հաջորդը, հա, նայ, փորձի մետ կանխագուշակի։ Էսի բանը մրսկան կիլեր, հա։ Հասկանում եմ տակը հատնված, բայց մի քիչ լոգիկա աշխատացում այդ հաջորդը նայի։ Հələ այս բանը հետևը վարվում էր հազիվ հանգցրեց։ Չկա, հա, ֆայն չկա, 0 մի հատ հաջորդը փորձի էլի։ Այս բանը որես բանը տղեն ոնց որ սահնակ չի ունեցել, մյուս տղով է իջնում։ Լավ էլի եմ շանս տալի մետ հաջորդը փորձի գուշակես։ Բանը ֆայմը աշխատացու լոգիկա։ Էսի բանը, էս ինչա, բան Արմավիայի փակվելուց հետո սենց են թռնում հիմա, հա։ Լավ, փորձի մի հատ հաջորդը։ Հաջորդը, ուրիշ պրիմիտիվ է, շատ հեշտ։ Հա, ջոգեցի, տուալետի տեղն է շփոթ է։ Մետ փորձի մյուսը էլի, մետ լոգիկա տա աշխատացու տղա չեմ հասկանում։ Էս է սպալնիայի տեղն է շփոթ է։ Չեմ հասկանում ոնց ես մտածում ընդհանրապես, ոնց է աշխատում ուղղակի մետ հաջորդը փորձի գուշակես։ Շատ հեշտ է։ Իսկ ինչքան մարդ կես։ Ակնհայտ։ Բանը սանկա մարշրուտ կա, հա։ Հոպար մինչև Բանգլադեշ սղում ես այդ մոմենտն, հա։ Չկա, ընդհանրապես 0-5 մի հատ հաջորդը փորձի գուշակես։ Հաջորդը։ Հələ։ Օրես ոտը։ Հազար անգամ նայեցինք այս նկարները։ Այս ոտը սուր դու ցոզում պոկի։ Գեղասակա, տղա ջան, այդ հաջորդը փորձի։ Հա։ Ռոբերտ Քոչարյանն է։ Չեմ հասկանում։ Ինչի մտածեցիր հենց Ռոբերտ Քոչարյանը։ Դե սենց սիրուն ֆորմա մենակ ինքը ունի։ Հայտնի մարզիկը հաջորդը նայ Ռոբերտ Քոչարյանը չի։ Օր էս ինչ։ Էս ինչ մարզ։ Մետ չես կարող գուշակես այդքան նկար նայեցի։ Դե էսի վես ոնց ասեմ ինչ մարզաձև է, սենց մարզաձև վերջ անգամ սաունայում եմ տեսել։ Տղա ջան, չգիտեմ որտեղ ես այս մարզաձևեր տեսել, բայց Սոչի օլիմպիական խաղերին դու չես կարող ներկայացնել։ Բայց ինչի խնդրում եմ, ինչի լիքը աղբերներ ունեմ Սոչի։ Աղբերները քեզ օլիմպիական խաղերին չեն փրկի։ Ուրիշներին կխանգարեն։ Շնորհակալություն տղաներին, իսկ մենք շարունակում ենք դիմավորեք Չարեն։ Բարև ձեզ, ես էլ թեման կշարունակեմ, ուրեմն փետրվարի 7-ին Սոչիում կմեկնարկեն ձմեռային օլիմպիական խաղերը, որտեղ կմասնակցի նաև Հայաստանի ձմեռային օլիմպիական հավաքականը,
որը բաղկացած է 4 հոգուց։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հավաքական են ասում։ Մենք հավատում ենք, որ դուք կգնաք եւ բարձր տեղեր գրաված մեդալներով կվերադառնաք Հայաստան։ Իսկ հիմա անցնենք իրականությանը։ Մենք հավատում ենք, որ դուք կգնաք եւ կվերադառնաք Հայաստան։ Որովհետեւ դա արդեն մեծ նվաճում է, երբ որ հայը գնում է ինչ-որ մի երկիր ու վերադառնում է Հայաստան։ Ինչու ձմեռային մարզաձևերը մեզ մոտ զարգացած չեն։ Օրինակ սահնակային սպորտը ինչու Հայաստանում զարգացած չի։ Ինձ թվում է սահնակային սպորտում մենք պետք է հաղթենք ցանկացած երկրի։ 90-ականներին որ մի ազգն է մեր չափ ձմռանը սահնակով պետք է աշտվել։ Ասեմ ավելին, մենք նույնիսկ ամռանն ենք սահնակով պետք է աշտալիս։ Մենք պետք է հաղթենք, այն էլ աչքերներս փակ, որովհետև այն ժամանակ նաև մութ էր։ Կամ 4 հոգանոց ղեկասահնակային մարզաձևում, բոբսլեյում, ինչու չունենք ներկայացուցիչներ։ Չնայած այդ մի քիչ հասկանալի է, որովհետև դժվար է պատկերացնել 4 հայ տղամարդ իրար հետև նստած։ Էլ չեմ ասում ոնց են որոշելու ով է վերջինը նստելու, որովհետև այս այն դեպքն է, որ ձեռ է տալիս վերջում նստելը։ Չմուշկավազքում ինչու չունենք ներկայացուցիչներ։ Ես օրինակ ձմեռները շատ անգամ տեսել եմ սառած բակերում, ծանր տոպրակներով, սառույցի վրայով պրոֆեսիոնալ ընթացող կանանց, ու այդ ամենը դեռ առանց չմուշկների։ Կամ պրիշկի նալիժախ ստրամպլինը, մարզաձևը, ինչու Հայաստանում զարգացած չի։ Ով գիտի ոնց այդ սպորտաձևի հայերեն անվանումը։ Ինձ թվում է պարզ է ինչու զարգացած չի։ Իսկ դու գիտեք։ Դուք չգիտեք ոնց է պրիշկի նալիժախ ստրամպլինը հայերեն։ Չէ, իրականում չի կարելի չիմանալ, մանավանդ որ շատ հեշտ անվանումը, ասեմ դուք էլ իմացեք։ Ուրեմն, ոստնա հարթակից դահուկացատկ։ Շատ իդեալական թարգմանություն, ճիշտ այս չգիտեմ այս երկու բառից որն է լիժանը, որը տրամպլինը, բայց ինչևէ համեր լեզուն է մենք պետք է իմանանք, անցնենք առաջ, օրինակ դահուկավազքում մենք երբևիցե չենք ունեցել մեդալներ, բայց ունենք Ծաղկաձորում այդքան դահուկով սահողներ կան։ Չնայած Ծաղկաձորում դահուկներով սահում են հիմնականում հարուստները, իրանց էլ 1000 տարի պետք չի այդ մի կտոր ոսկին, այդ պարզա, չգիտեմ, գեղասահքը հոգ է, մեզ մոտ զարգացած չի, բայց մենք ունենք մարզա համերգային համալիր։ Միգուցե ավելի ճիշտ է կոչել այն ուղղակի համերգային համալիր։ Չնայած չէ, մարզա համերգային հասկացությունը արդարացնում են երգիչները եւ երգչուհիները, որոնք իրար հետ մրցում են ում համերգին ավելի շատ մարդ կգա։ Արդարացված է նաև այնքանով, որ որոշ համերգների ժամանակ դահլիճում նստածների 80%-ը սպորտային համազգեստով են լինում։ Ամբողջ աշխարհում ընդունված է հոկեյի ժամանակ մականները գցել մի կողմ ու կռիվ անելը, դա կազմում է շոուի մի մասը, մենք հաստատ կարող ենք ավելի լավ ու ավելի ճոխ շոու ստանալ։ Պատկերացրեք մարզը համերգային համալիր, տղաները մականները գցում են մի կողմ ու սկսում են կռիվ անել, հետո զանգում են իրանց ընկերներին, մի քիչ հետո սահադաշտ են մտնում մի 40-50 տղա, սուրքիթ չմուշկներով, վերցնում են մականները ու սկսվում է մեծ ծեծ կրտուկ, հետո սահադաշտ են մտնում ոստիկանները, հետո Գագիկ Շամշյանը սահելով ու նկարելով։ Այ Կյորլինգը հասկանում եմ, ինչու զարգացած չի Հայաստանում, հակառակը զարմանում եմ, ինչու է զարգացած ընդհանրապես աշխարհում։ Այս տարի աշխարհի տարբեր ծայրերից հազարավոր տուրիստներ ռուսական մշակույթի եւ ավանդույթների հետ ծանոթանալու համար գալու են Սոչի։ Ռուսաստանում ամենաշատ հայերով բնակեցված քաղաք։
Այս տարի մենք անուղակի կերպով ենք մասնակցում Օլիմպիադային, դրա համար հուսով եմ, որ մեր Սոչիում ապրող հայրենակիցները գոնե մեծ գումարներ կաշխատեն ու բոլորի շատ ոսկի կնվաճեն ձեզ։ Ստարտանց մաղթում եմ հաջողություն, շնորհակալություն Չարենց հատուկ վիտամինի համար։ Բոլորս էլ ինձ թվում է գիտենք, եթե չենք տեսել, լսել ենք հաստատ, որ հոգեհացի ժամանակ ինչ-որ մարդիկ ձևացնում են բարեկամ կամ ծանոթ ու գալիս են այնքանա, որ մի կտոր հաց ուտեն, այդպիսի նման մի իրավիճակ վիտամին ակումբով գնացինք։ Ay, vay, vay. Ալա վարասենց։ Ալա լից։ Արախեստրիշ լավեր են տանում։ Չեմ իմանում աղբեր։ Կոչ եմ աղբեր արա։ Ես ինչ է լավ ես ինչ է։ Ավայ աղբեր ես ինչ ասում։ Ասենց։ Լացի աղբեր, լացի։ Յարը լավ։ Քրքրվի աղբերս։ Լացի։ Շատ լավ մաղթեր աղբեր, շատ լավներ հասկանում ես, շատ լավներ, ուրիշ էր ինքը, էլի։ Լացի։ Շատ ուրիշ, ուժեղ մարդ էր, էլի ինքը։ Ուժեղ, շատ ուժեղ տղամարդ էր դու։ Ոնց տղամարդ էր։ Մանյա տատի։ Տղամարդ կնիկ է, հո մի լացս մինչև վերջած դնում։ Ճիշտ ասում, Իսկ քեզի հարազատ ա եղել, էլի նենց նոր բաներ ես նկատել իր մեջ, էլի, որ տենց թույլ մարդ չէր, էլի, ասենք ինքը Արա լից Սասա հաստատ չեմ կարող չի ֆռմա Մանյան տատին օրներ ուրիշ ձևի կլներ էլի հաստատ կասեր այնի որ ելներ կասեր ինչ ես տես նստե մի հատ կասեր վեկալ կասեր մի հատ սուջուխը վեկալ մի հատ ես պասիր մի հատ պամիդորից վեկալ մի հատ կասեր ասա դու էդ վիճինան տան Էդի չէ, այն նուսը կասեր, Մանյա, մար կասեր ասը կեչուպ ուրա, կեչուպ չկա Չկա, կեչուպ չկա, ծավը տանը Այր կասեր կեչուպ չկա, զատու կանա չկա Կասեր կանա չի վեկալ կեր ու ապշը բան վեկալ Այս սալացից վեկալ, լից մի հատ ավեսով մերկու բան է հետըտ վեկալ, բան իրա բան է վեկալ, գաժը ոչ մեկի աջողը մի արա պրոստը գնաց տուց։ Այս սուրա գնեմ աղբեր, աղբերես, մի գնա ծավը տանեմ, մանյա տատին կնեղվեր, որ իմ հանա գնացել ես։ Ինքը չեր սիրեմ, ապե որ սեղալի վրից ելեմ գնում էր կնեղվի ծավը տանեմ որ գնաց Որ ինձ թվում է ինքը կնեղվի որ եկել եմ Ըստի ծավը տանեմ Ուր ես մի ժողը քեզ եմ սուազել
Ora qes ekenես։ Ora բասիր հոթելիկը վեկալ եմ գամանից։ Ora մի բան խոսապանի չլենք, մանյա տատի։ Մանյա տատիս։ Մանյա տատիս։ Վաղայցիքեր։ Աղարես ես մակելի աղբեր, ոնց որ Bishopot առաջ տեսա է, Bishopot առաջ ցելաֆանները ձերը գնում են շուկա։ Մերը բլախբեր։ Մանյա տատին 2 ամիսը կոմայի մեջ էր, ինչ շուկա։ Ես էլ եմ ասում 2 ամիսը կոմայի մեջ ես, ինչ շուկա տատի ջան, ինչ շուկա։ Ասում եմ, այդ համ մի քիչ ես կոմայից ծրվեմ ասում։ Սիք շասում ես։ Արմու շատ մոտիկեր հետը, կշվավ ես մշտի վրա կշվավ։ Այո։ Որացեք ինչ ասում, կարա չբրնի էլի։ Այո, մենք այսօր վշտում ենք մանյա տատի համար, ու դա պատահական չէ, որովհետև ինքն իր հարազատների վշտով էր վշտեմ։ Մեր 2 տարի առաջ իր մոտ ընկերը համակուրսեցի մեռավ, այն դիմացի շենքն էր ապրում։ Գառնիկը։ Երկրորդ բացես 120 բնակարան։ Սեղանին է իշխան կար։ Իդեն։ Իշում եմ։ Դուք իշ ես գառնիկ ենց իշխան է։ Իշխանը լավն էր, Լավն էր, չէ։ Շատ ծանր տարավ։ Մի տարի առաջ էլ ամուսինը բացավ։ Երբ։ Դեկտեմբերի։ Հորի գիտեիր։ Արաղբետ ես բաներ, որ էլ նմա ասեք, ծավը տանեմ արա։ Աբետ ես բաները տեղակ պայք, էլի։ Արա շատ խեղճեր էտ կնիկը։ Մաշ, եղա խոսես գրի դու նավշակի։ Լավ, ծավները տանը, մեկեք մանյայից ուրախ բաներ իշենք, էլ ինքը սիրում էր, որ ուրախ բաներ են իրապ ասել։ Մանյան, եկեք իշենք լավ բաներ։ Եկեք լավ բաներ իշենք, էլի սենց մի անգամ հավակված ենք սես լավ առիթով էլի մանյայից տունած, էլի սենց ազիզ աղբերների հետ հավակված ենք, մեկ էլ մանյան բա զեյթունից չկերար, զեյթունից կեր։ Մեկ ալի աշկի դեմ։ Արա աղբերերը ծավը տանեմ, թող մի բան է մենք պատմենք, սովված մեռանք աղբերերը։ Պատմեք, աղբեր, պատմեք։ Աղբեր, մի օր մանյա տատին զանգես ձերիս, ծավը տանեմ, դեմը սալատ կա, ազես մեկալ։ Մեկալա, բալից, ազեսի լծեցի։ Այս ինչ ձև ես լստում, մի հատ լից, նորմալ լծեցի։ Բարը տղավարի մի հատ լից արա, տղավարի մի հատ նորմալ լից, ազես արա։ Էդքան աղբեր։ Ոնց էդքան։ Աջե ասես բանին է վեկալ։ Ու վերջ։ Էդքան հապը։ Մի բան էլ ես պատմում, աղբեր։ Մի օր պատձես դով իշնում եմ, մանյա տատին հելավ դեմս։ Ասեց, Արծում ջան, Միլացի, հանգստացի, ծավը տանը, ման։ Մի բան է դու պատմի, աղբերս։ Այ, ես էլ է ետ ուզում պատմեի։ Պրոստը պատմեց։
Նույն բան երկու անգամ չկրկնենք, մանյա տատին ասում էր չկրկնենք։ Աղբեր բանս դե տուալետը որդ է, մի հատ այդամ իմ ձևերով ուզում եմ գամ էդ Ծավը տանը, մետքան մոտիկ է սեղը մանյա տատի է տուալետի տեղը չգիտես իրենց։ Աբր չգիտեմ այս տեյա։ Դի բալգոնն է։ Բալգոնն է, մի վար կերներ էսի բանը։ Դի սպալնին է։ Արա սպալնին է, օպերարա։ Դի զալն է։ Արա ստե դուք եք, մի վար կերներ Դի բաղնիկներ են գեր։ Նս բաղնիկ։ Բաղնիկ։ Ծավը տանը, բաղնիկ զուքարանը իրարետ չեն։ Արդեն իրարետ է, ծավ։ Կներ ես էլի մի հատ ծավը տանը, մի հատ մեր ընգերոջ մի տեսակ դեմքը տանցանոտ է, ես կես գերեզմանում չեմ տեսել։ Հələ մի հոպես, գերեզմաններում կար ախ։ Դեմքը ծանցանոտ է, քեզ չեմ տեսել։ Արա չեք տեսել քեզ գերեզմաններ։ Չկար չէ գերեզմաններ, չկար գերեզմաններ։ Ես ապե բան եմ որ եկա։ Ես եմ որ եկա։ Էդ եմ։ Արա, որ եկա, իշեց եղել է, իշեց եղել է։ Ես ուշադիր նայ։ Կներ ես էլի ցավը տանը, մի տեսակ մեզ կասկած է մեջս ընկել, էլի մի հատ որ խնդրեմ, էլի մի հատ մանյա տոտա ինքը նկարագրես։ Դե մանյա տատին Անդր բացի վրա նկարել է, մանյա տատին ինքը տես լուրջ դեմքով բանը տես ակուրատնի մազերով սև ու սպիտակ կնիկ էր Սարոշկով ապեր մեկ էլ բան իրա որ աշկերը գնում են էր որ ստիս ներքև չկար Արա ճիշտ ասում ճանաչում Մի օր մանյա տատին ասես խիչ եք գնում, որ մեր տնից կատարենք իրա խոսքը գնանք։ Գնում եք։ Հա ինքն ասա։ Լավ ցավներ ապրեք որ եկաք։ Ապրեք։ Իրան առողջություն Ապրեք տաղեք չեն շատ ապրեք։ Զանգեք սենց առետների։ Orange լավա չջոգի մենք եք բեմ, որ մենք էլ անիմաստ եկել ենք հաց ուտենք ապրեք, էլ գնացինք հեսա հարասատները Շնորհակալություն մեր հյուրերին, շնորհակալություն ձեզ, կհանդիպենք մեկ շաբաթից շատ եթերում էր Վիտամին ակումբը։